Секундено е. Ниаре, трошате за рандерин интервент. Лидер нужен, брат, лидер. Правильно я прошу. Нужно что-то, что ты возглавил свой. Лидер все не управляем.
ноября президентом Азербайджанской республики Алиевым, премьер-министром республики Армения Пашиняном и президентом Российской Федерации подписано заявление, в котором объявляется о полном прекращении огня и всех военных действий в зоне Нагорно-Карабахского конфликта с нуля часов, нуля минут по московскому времени. 10 ноября 2020 года. Азербайджанская республика и Республика Армения останавливаются на занятых ими позициях. Вдоль линии соприкосновения в Нагорном Карабахе и вдоль коридора, соединяющего Нагорный Карабах с Республикой Армения, развертывается миротворческий контингент Российской Федерации. Внутренне перемещенные лица и беженцы возвращаются на территорию Нагорного Карабаха и прилегающие районы под контролем Верховного комиссара ООН по делам беженцев. Производится обмен военнопленными, другими удержанными лицами и телами погибших. Разблокируются все экономические и транспортные связи региона. Контроль за транспортным сообщением осуществляется в том числе при содействии органов пограничной службы России. Исходим из того, что достигнутые договоренности создадут необходимые условия для долгосрочного и полноформатного урегулирования кризиса вокруг Нагорного Карабаха на справедливой основе и в интересах армянского и азербайджанского. Հաշում են Նիկոլ Փաշինյանի, պահաջում են նրա հրաժարականը, ասում են, որ
որ չեն գնալու կառավարությունը շարունակում են գտնվել այստեղ։ Նշեմ, որ արդեն իրավիճակը վերահսկողությունից դուրս է եկել եւ բազմաթիվ քաղաքացիներ շարունակում են մտնել կառավարության կաբինետներ, կոտրել այնտեղ եղած աթոռ սեղանը, դռները եւ աստիճանները։ Հայ ազգը հենի գա ու պայքարի իր ազատության համար, ոչ թե նստեն տները ու սպասեն, թե ինչ է լինելու, ով է որոշելու մեր համար։ Այս դաճան նրան վաղուց թե չէ։ Տիկի Զորաբյան, հրապարակվեց որոշում, Նիկոլ Փաշինյանն էլ ասաց առաջիկա օրերին հանդես կգա ու վերցով։ Այս իրավիճակ ինչպես է գնահատում։ Դա այն է, ինչ մենք գիտեինք, ինչ մենք կանխատեսում էինք, բայց ցավոք սրտի ճիշտ է, ակացեմ, որ պետք է լինի նոր ձենան, էլ հա։ Մեր հանրության գերակշիռ մեծամասնությունը, մեր հանրության գերակշիռ մեծամասնությունը մեզ չեր ուզում լսել, ասում էր, որ Դավաճանը մեր ընդունեմ հանրությանի հանրություն բոլորը տնուցել ծծոս սիսելած ժողովրդի կողմը։ Բոլորս եկել են։ Այնօքոտ իրացել հուսով։ Հա, եկել են։ Թողնենք հաճկերվենք։ Հիմնական բանը իշտ թոկա պատասխան տա։ Թոկա պատասխան տա։ Ունենալ ոչ կարող։ Ես դա ինչ գործում եմ։ Քոչի մետրոից կարթո։ Քոչի մետրոից դրեի տանը ինչ են տարը։ Պրոբլեմի մեջ են։ Պետք է իմանալ ռազմական դրության հարցը։ Օնի Գասպարյանը պետք է գործի գեներալ է դու մշուտ Օնի Գասպարյանը ցինտա ուժերի կառավարում է լուրի գեներա ասես կնավ ստանա մենք իրաց կողտ ենք ջան դեպի դեպի ռազմական կողտը կայտե չի փախե դրանց հետ արդեն իրա բոլո քայլով վերևում է որ ազգացերա եթե Հենց հիմա եթե ազգացեր գեներալ կատող շուտ կաստեղս ամեն ինչը վերցնի իրա ձեռը, պատերազմը պիտի շարունակվի։ Ինչ եք ասում, ապրեք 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 ինչ եք հանուն կառավարության շենքից նշեն, որ առայժմ տեղեկատվություն չկա, վարչապետը որտեղ է, իրենք պահանջում են վարչապետին, ասում են, որ պետք է գա պատասխան տա Արցախի շրջանների հանձնման առնչությամբ։ Այս պահին մենք գտնվում ենք կառավարության ներսում նիստերի դահլիճում, շարունակում ենք ուղիղ հեռարձակումը։ Դուք տեսնում եք, որ քաղաքացիները մուտք են գործել, ամբողջը կոտրված է այստեղ, սեղան, աթոռ, պատուհաններն են կոտրել քաղաքացիները, նշեմ, որ միանգամից մուտ գործեցին տասնյակներով կառավարության շենք։ Տեսնում եք, հաստատն ենք նկարում կառավարության։ Նշեմ, որ ըստ ամենայնի կառավարության շենքում արդեն իսկ չկան աշխատակիցներ, ավելի վաղ տեղի է ունենում բազմաթիվ հանդիպումներ։ Նշեմ, որ Ռուսաստանի
թեյս բաններ այստեղ։ Ինչ տեսնում են, իրենք կոտրում են այստեղ քաղաքացիներ զայրացած վիճակում։ Բոլորն են քաղաքացիների գալ միանալ իրենց բողոքի ակցիային և պահանջում են առաջնահերթ վարչապետի ներկայությունը այստեղ։ Կառավարության շենքում կոտրված պատկեր են դռներ, ինչպես արդեն նշեցի, ըստ ամենայնի արդեն կառավարությունում որևէ աշխատակից չի մնացել, մինչև ուշ գիշեր այստեղ եղել են հանդիպումներ տարբեր անձանց հետ, նշեմ, որ իմ քայլը խմբակցության քաղաքացիական պայմանագրի կուսակցության ներկայացուցիչներ էին այստեղ, արդարադատության նախարար, իմ քայլը խմբակցության պատգամավոր Վահագն Հովակիմյանը, մեզ հետ զրույցում իրենք հրաժարվեցին որևէ մեկնաբանություն տալ, թե ինչ է կատարվում կառավարությունում, ինչ են քննարկել։ Լարված իրավիճակը շարունակվում է կառավարության ներսում։ Մի քանի րոպեում հարյուրավոր քաղաքացիներ հավաքվեցին շենքի մոտ և կոտրելով դուռ ու լուսամուտ մուտ գործեցին կառավարության շենք։ Դրոշները դուրս են բերում կառավարությունից և ասում են, որ պետք է մնացած քաղաքացիներն են միանան իրենց բողոքի ակցիային։ Հանջում են նաև, որպեսի գլխավոր շտաբի պետը ներկայանա այստեղ և քաղաքացիները փակեն քաղաքի մուտքերը, իչ միացնի հատվածը նաև դեպի օդանավակայան տանող հատվածը, քաղաքացիները ավելի վաղ մի քանի անգամ հորդորում էին, որպեսի այդ հատվածն էլ փակվի, քաղաքացիները գան և միանան իրենց։ Նրանք շեշտում էին, որ չեն կարող հանդուրժել, որ Արցախից որևէ շրջան թշնամուն տրվի։ Քաղաքացիների մուտքը կառավարություն շարունակում է։ Ձեր ինքը ձեր տներում պարկեք, տակ-տակ մենակ լայվեր նայեք, դրա ժամանակը անցավ, 2.5 տարի առաջ պետությունը քանդեցին բոլորովս, ես չեմ մասնակցել, բայց իմ մեղավորությունն էլ է, հիմա ժամանակը, որ բոլորս կանգնացնեք մեր պետության կորուստը, բոլորս հանրապետության հրապարակ։ Մենք հողջուն ենք տան ենք տան ենք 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 տասուտ տասի տակը ենք է գնացը կանդրապարակ, բոլորս հրապարակ, միջև ձիտ բայուն ենք, ենք հանի տան ենք, ենք չինք է, Են ինչ որ արդեն ծախել էին, դու ծախեցիր, եսի խոգտից ագալու, կարվոր չի դուր կպախնես, միս թիշիր, միատ հայ կլնի, որ կեզ կգտնի, կապ չունի դուր կգնա։ Մեր ազգին պետքա հազարոքի Սողոմոն Թելերան, ժողովուրդ ասում եմ, մեր ազգին պետքա հազարավոր Սողոմոն Թելերաներ, խփե քոչարն է, Սերժին է, Նիկոլին է, որը 20 տարի ռազմաճյուղաբերություն չստեղծեցին, լափեցին, զախտվեցին, դի ռազմաճյուղաբերություն ստեղծել, նույն զախտվել էին։
Սողովոտ հելերը դարեք սաղին մորդը ես ընտանիքով էր խեկով, որ հասկարը ոչ մեկ չի վայրելու, էչ կավանածը չեն ուտելու, մորդել եք սաղեն, էչ կարավարությաշենք էլ չի մտելու, էլ մարդը, որը որ բերված դրվածա, կամ որը որ ույակ են ընտրում, մեզ մանիպուլացիան չեք ենթարկելու, սայց հետո ես երդվում եմ ձեզ, հա? Դու ազնվել ես, ու չին, զենքը ձերը տաղա, դես ման չկա, սայց հետո հայ ազգնա որոշում, դու հազգին, հազգին, եթա հազգին սարկիկ, սարկիկ ժողովուրդ, ժողովրդից հետո, որտեղ սարկեք ամբող, որ կարանաք, դու կարանաք հովելը ծախեք, հետի չի լինելու է, մեր ազգը, ազգը եղել, ալելույա ու մնալույա, հիշեք եսի, ուր ուզումա պախնեք, ով ուզումա լի, նախկինները հետ չեն գալու, դուք էլ չեք փախնում, այս ամեն ինչի, ամեն մի զոհը, այս մեր ատամներով մարդիկ սմեր չեն բռնել, տոս են բռնել ատամներով, օստը տալակ սամասվալ արիկ, այդ քանի մարդիկ գլուխը կերակ ես եմ տեսել, հազարի ծաղվել ռումբայիկին գլխին անգել, որ այսօր դուք ծախեք փախնեք, դուք ձեր հետ առնում ես, զալա, դուք 10,000 գլուխ հետ ծառայել, սաղ կյանքս 4 տարի ինձ կակեմի պատվալ տանջիք, մենակ նրա համար, որ ես ծրագիրը, մենակ դու կարանակ իրականացնել, բայց էլ եմ ասում, ստորագրեք, ստորագրեք, աշխարհ կայի, հողերը չենք տալու, շիրնելու, դուք սուրիկը չենք տալու, ոնց որ ծրագրել եք, ոնց որ տեսել ուզում էիք, ոնց որ հենց հիմա իրականացնում եք, քաղաքական ոչ մի ձեր որոշում, մենք ոչ մի հայ չենք դնում, մենք չենք դնում, դուք իրավահաջորդ չեք ոչ մեկ մեկի, մենք ձեզ լեգիտիմ չենք համարում, մենք այսօր հետ կտրենք մեր ճակատագիրը, մեր արյան են մեր նախնիների թողած ժառանգության իրավունքով ձեզ բոլորի մերժում են, այսօրվանից դուք մեր համար չկա, դուք դավաճանի պատմության մեջ, ոնց որ դուք էիք ասում ձեր խոսքերը, աղբաման եք սկսվելու ու պատմության մեջ ձեր անուն ազգանունը գրվելու է, ոնց որ դավաճան Նիկոլ Փաշինյան և դրանից առաջներին է, չին լինելու, տեսեք այս ամեն մի կաթիլ արումը, որ թափվելա, այն արցունքները, որ թափվել, այսօր 11,000, 100,000-ավոր մարդիկ հենել են ոտի, ու ես անձամ կոչ եմ անում, ժողովուրդ, չդադարեք, հելեք, կանգնեք, փակեք ճանապարհները, այլոպորտները, սաղ սահմանները, ժողովուրդ ջան, փակեք, չթողեք ոչ մեկ փախնի, ոչ մի երկիրը թալանած, ոչ մի երկիրը ծախած, ոչ մի քաղաքական գործիչ, ով մի չարեսել քարա պատճառը հայազին, հերիքա, հերիքա լռենք, հերիքա տանենք, լուր լուջ խապրենք, ժողովուրդ, հերիքա, հելեք ոտի ձեր ցարը տանեմ, ես անձամ որպես զոհված ազատամարտիկի որդի, ես ձեզ խնդրում եմ, հելեք, պահանջում եմ, հելեք ոտի, սպյուրտ, ոտի, սպյուրտ, Իսպանիա, Ֆրանսիա, բոլորի, փակեք ընդդեմ, դեսպանատները վերցրեք, ոչ ուզում եք արեք, էսի համազգային, ամբողջ համահայկական հեղափոխությունը, ոզի մերա, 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 հայեր ջան, վաղնջական ժամանակներից, կարծեմ ասեմ, վաղնջական ժամանակներից մեր մեջ կան տղեկ, որ քիչ են, ազգի նվեր տղեկ, այսօր մեզ պետք է 100,000, 200,000, 1,000,000 ազգի նվեր տղեկ, ու մեզ մեզ լիձեր, որ մեր խոսքը կանի, հանուն մեր պատմության, հանուն մեր ամեն ինչի, բերեք քաղաքավարի, ոչ մի բան չջարդենք, տերևն ենք մեր կյանքին, մեր խոսքին, մեր երկրին, Ադրբեջանը 6 ամսվա ժամանակ ամնաց է, քանդվի, մեզ կանգնացնում են, որ չքանդենք, տղեքը կռվում են, հանուն է տղեքի, բերեք ներսից երկիրը չքանդենք, ընտրենք մեր մեջից մի հրամանատար գերագույն գլխավոր հրամանատար մեր բանակի հրամանատարներից, ազգովի դառնանք զինվոր ու դնենք մեր նոր Հայաստանի նոր պատմական էջը, տապալական չդնենք Հայաստանի, դե չէ Հայաստանը, որ վաղն է Հայաստանի, հարկ Հայաստանի, Ադրի, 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 ադր
Ամեն 10 օրը մեկ ոչ պատասխան շաբաթ կամ 10 օրը մեկ մարդիկ հայտարարում են ինչ է տեղ շուխորտեցին մեջտեղ կռվում են հանգիստ կոֆե են խմում բաղնիկ են գնում ու դուք այդտեղ պարաժ եք ծում այս ամեն ինչը կատարվել է նպատակահուված այս ամեն ինչը կատարվել է հանուն են հաստատեցի որը որ ստորագրել է Նիկոլ Փաշինյանը ինչի իրավունք են նա ունեց նա իրավունք չունի ստորագրի ազգի անունից մենք զոհվում ենք մենք պայքարում ենք մենք ամեն ինչ անում ենք երկիրը պահելու համար իսկ այդ ոնց է ստորագրում ազգի կապիտուլյացիա ընդ որում նաև մեղրու միջոցքը տալիս է թուրքերին ով է քեզ թույլ տվել այս սրիկա ենձևի բան ստորագրես ով է քեզ լիազորեն ենձևի փաստաթուղթ ստորագրել է ձերբակալել Նիկոլ Փաշինյանին չեղարկել նրա ստորագրած բոլոր փաստաթղթերը բոլոր փաստաթղթերը եւ հաստատել նոր կառավարություն նոր ազգային կառավարություն սա է ազգի փրկության ելքը մենք չենք կարող պարտել մենք չենք կարող ամբողջ կյանքը կրացած մեղքով մեջքով ապրել մենք չենք կարող մեր երեխաներին մենք չենք կարող մեր սերունդներին ժառանգել բարդվածի ստորացվածի մեղքի զգացողությունը որ մենք նրանց թողում ենք մեր կատարած մեղքի զգացողությունը մենք պետք է հաղթենք մենք պետք է հաղթենք եւ Նիկոլ Փաշինյանը պետք է դատի այս փաստաթուղթը ստորագրել ոչ թե դաշնակցելու ընդդեմ ոչ թե Նիկոլ Փաշինյանը ամբողջ կառավարությունը իր քնքի կառավարությունը Շենքի հակառակ հատվածը այստեղ ոստիկանության ներկայացուցիչներ, ինչպես նաև քաղաքացիներ կառավարության շենքում հավաքված քաղաքացիները ասում են, որ չեն հանդուրժելու այս իրավիճակը, պահանջում են, որպեսզի վարչապետ Նիկոլ Փաշինյանը գա եւ ներկայանա եւ ներկայացնի պարզաբանի որոշումը կապված շրջանների հանձնման հետ։ Վեց շենքը հսկող ոստիկանության ներկայացուցիչների եւ այստեղ մուտք գործած քաղաքացիների միջեւ իմաստ ժամանակով բաց բաց
ճանապարհը մեր ազգայինը քելե կարճատրած քելե ծնդի ստեմինալով ոսի ջանջարը ես դեմ եմ ճարտում մենք դեմ ենք ճարտում ապե ճարտել լսի մեր բայց արդեն ես շեքից եկա մարտա մեզ խոսքը Ենքան մարդ ա մեզ թարանել, ենքան մարդ ա մեզ կերտել, նայ իզնայ, դու ես իզնայ, իսի վրատ իզնայ, ենքան առունը թապվել, ու էր սար որոշումնը հայացվել այս շենքից, հիմա են, որ դու կայնես ասը ժողովուրդ, այս շենքից դու սար է, դա միանը շարակ էնա, որ դու ասը ժողովուրդ, հելեք խաղաց Շենքում դեռևս հսկող ոստիկանության աշխատողներ կան։ Թույլ չտվեցին մի քանի քաղաքացիների բարձրանալ վերնահարկ և նկարահանում իրականացնել։ Քաղաքացիների մի մասը մյուսին հորդորում է, որ պետք չէ այստեղ շրջակայքում կոտրել, դուռ լուսավուտ տարածքում գտնվող իրերը, ասում են, որ դա ժողովրդին է և պետք չէ կոտրել, մյուս մասը հակառակն է պնդում։ Շարունակվում է, քաղաքացիները չեն պատրաստվում հեռանալ և կրկին կոչ են անում, որպեսզի բոլորը գան և ներկայանան կառավարության շենք, քաղաքացիները մասնակցեն բողոքի ակցիային և իրենց ձայնը բարձրացնեն, ասում են, որ թույլ չեն տալու, որպեսզի Արցախի որևէ շրջան որևէ մեկը հանձնի և պետք է գա վարչապետը և պարզաբանում տա։ Բոլորը իջնել առաջին հարկ։
Տարբեր հարկերում են քաղաքացիները գտնվում այս պահին կառավարության։ Հիմա դիմորու կառավարությունը չկա մի օպե դեպի։ Ինչու՞ մենք ազգային ժողով Օմի Կարմարյանին հրավիրում ենք ընդդեմ։ Որոշում են կայացնում քաղաքացիները, որ պետք է շարունակեն բողոքի ակցիան ազգային ժողովում եւ ասում են, որ պետք է ստիպեն, որ քաղաքացի արտահերտ դիստանտով գումարվի գլխավոր շտաբի կետը ներկայանա ազգային ժողովում։ Ճանաչում եք ճանաչում ու դուք չլացեք, մտրում եք սարից ձեր։ Ձեր ճիշտ ռոշո
Գնա ունի Գասպարյան։ Հիմա կկանչեն դե դա։ Անջի կողմից արարողությունը։ Վիճակը հազում ենք ոնի Գասպարյանին, քանի որ դիմաց ուժերի գլխավոր ստաբի պետ է ինքնա, եւ ես բայն ինքը կարա ժողովրդի կամ առաջնորդի եւ Նիկոլ Փաշինյանը ստեղության մեր ոչ մի ողակային պետ չի, վերքոմի պալասը ինքը, մեզ պետք ոնի Գասպարյանը ազգային ժողովի ամբիոնից հայտարարենք, հրավիրենք, տեղում են որոշին մեր ճակատագիրը, գնացինք ընտեր։ Գնացինք ազգային ժողով։ Գնացինք ազգային ժողով։ Հարգելի պարոնայք սպանեք գտնելուց հետո որոշեցին տեղափոխվել Բաղրամյան 26, ամենայն դեպս այդպես հայտարարվեց, բայց այս պահին դեռևս նրանք միասնական չեն կարողանում դուրս գալ այստեղից, քաղաքական շենքի տարբեր հարկերում կարելի է հանդիպել ջարդված պատուհաններ, ապակու կտորներ։ Երևանի փողոցներն այս պահին ոչ միայն կառավարության շենքի մոտ, այլև այստեղ գալուց նկատեցինք, որ բազմամարդ էին, մեքենաներ կային ազդանշաններ տալով, ամբողջ քաղաքով շրջում են։ Բալերդի միջոցով։
ընկերացիները նշում են, որ իրենց մեջքի ետևում է գործարք կատարվել և որ դրա համար պետք է պատասխան տրվի։ Քաղաքացիներին, որպեսի կառավարության շենքում որևէ բան չջարդեն, քանի որ այստեղ արդեն իսկ կոտրված ապակիների բազմաթիվ տեղեր կան։ Հայրենիքի գրանատը տակը բերետ տարակցերել ամ ենց ոգում անուն հայրենիքի որ ես գոզտը տարակցերել ամ ենց ոգում անուն հայրենիքի որ ես գոզտը տարակցերել ամ ենց ոգում անուն հայրենիքի որ ես գոզտը տարակցերել ամ ենց ոգում անուն հայրենիքի որ Չկա վարչապետի ընտանիքից անդամ չկա ներսում։ Դուրս եկեք, մարդ չկա ներսում, դուրս եկեք։ Իսկ ով է բացել, սա հատուկ պահպանվող տարածք է, ով է բացել։ Ձամավոր միջարդեք մենա, ախտելու եք մենա, իրանով։
ասեն կոպեց շփոքած են դրան բոլորը Ցուցարարների շարքերում կար նաև վիրավոր մի երիտասարդ ու ինքնազգացողությունն ավարտացավ Ասպահին բանկարկում են Ղարաբաղը մերն է հանեստալու հայ ազգի դեմ հադախի օնենք ցին զաղը հետ զաղը պատասխանեք տալու հենց հիմա ժողովուրդ ջան խնդրում եմ բոլորը տարեք հանրապետության հրապարակ եսի եսի մենակ մեր հարցը չի եսի հայ ազգի հարցն է խնդրում եմ բոլորը արեք ազգային ժողով ոչ թե չչաչ որ ասեն մի քննում են մենք մի կարևոր ոչ մեկս ժողովը ասեն ոչ մեկս չեն չաշվում ոչ միտեղ մի հանրապետության հրապարակ մեր սիրտն է հանրապետության սիրտն է մենք ստեղ ենք հավաքվում ու սաղես սաղես ու հետո մի բան էլ ասեմ տղեք Ոչ մեկ էլ ոչ մի բանի չեք ջարդում։ Էսի, էսի մենա։ Երկրորդ, երկրորդ փիրոպե։ Երկրորդ, ոստիկաններին էլ եմ խնդրում, ոստիկաններ, դուք եք մեր ժողովրդի մի մասնիկ։ Ծառայել Հայաստանի հարավից։ Որը ծառայում է մեր պաշտը, ծառայում է մեր հայ ժողովրդին։ Մենակ ոստիկանները չէ, նաև ԱԾ-ն։ Կակեմեն ծառայում է։ Մենք Սաղ, սաղ, սաղ ծառայում են մեր ժողովրդին։ Միջոցներին են այստեղ տիրախավորում, ասելով, թե ուրիշների համար են աշխատում ու վեճ է ստեղ առաջան։ Ապրանք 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 ապ
ինքնը արա հոգի Georgia
միության խնդրում եմ, լրատամիջոցին խնդրում եմ միա կամերաները, որտեղ ասեն խնդրում եմ շատ տարբեր բաներ կարան խոսեն։ Ժորժան, անում եք հետեւյալը։ Այս բանին ինչ էլ խոսանք, նայեք, մի հատ մարդը, որ այսինքն բոլորս մեկը գիտի, մեկը լսել է, որ մի հատ կոմպետենտ մարդը ու այն մարդը, ով որ ասում են արդարադա Ստաբի պետնա, ունի Գասպարյանը, այդ պային չիշտ ուղիտի, որիքով ուղա չիշտ ուղիտի, որիքով ուղիտը, ռազմական դրությունա, Նիկոլը չկա չենք ընդունում Նիկոլի միանշանը, ես Ստաբի պետնա երկրի ղեկավարում իրականացնում, ռազմաքաղաքական ղեկավարում, այս պային բոլորս դի հավաքվենք ստենք, պանջենք, որ պարոն Գասպարյանը գա միանա մեզ ու կազմակերպի ինչ-որ խորհուրդ, ռազմական խորհուրդ, ռազմաքաղաքական, ռազմաժողովրդական խորհուրդ. Ես ոչ եմ անում հիմա բոլոր ժողովրդին, ով որ նայում է ուղի եթեր, բոլորս հավաքվում ենք Հայաստանի Հանրապետությանը, ժողովրդի անունից բոլորս խնդրում ենք, որ պարոն Գասպարյանը գա այստեղ։ Ոչոք ունենք պարոն Գասպարյանի, դա մեզ է ի պաշտոն է նայ, ու բոլոր ժողովրդի, մենք բոլոր քաղաքացիների հանգիստ, հարմակետված, առանց ուջակի մատնելու, խնդրում ենք բոլորս հաղորդել մի տեղ Հայաստանի Հանրապետության հրապարակում, խնդրում ենք։ Լրատամիջոցներին խնդրում եմ, պարոն Գասպարյան, եւս մեկ անգամ, դուք անձամբ ճանաչում եք ինձ, ես էլ ձեզ, անձամբ եմ խնդրում եմ, եկեք Հանրապետության հրապարակ, այս պահին թե ի պաշտոն է, թե ի պաշտոն է թո ժողովրդի վստահությունը ուղղվածա արդ ձեզ, շատ եմ խնդրում, արձագանքեք ժողովրդի կոչին, եկեք Հանրապետության հրապարակ, ու ժողովրդին կոչ եմ անում եւս մեկ անգամ, լինել կազմակերպած, լինել համախմբված, ոչ մի բան չենք ջա, ամեն ինչը մերն է, այս շենքը, որ ժարդեն, այս ամեն ինչը, որ Նիկոլը իր տնից չի բերել կամ ԿՊ-ն կամ Սորոսը, մերն է, մեր գույքն է, մեր պետական գույքն է, ամեն ինչը, ու ժողովրդին խնդրում եմ հավաքվել մի տեղ, այս նայեք տրամանցունը բացատրեմ, ժորժան, իշխանության վերցումը կամ իշխանության ինքնակազմակերպումը ես որպես քաղաքագետ միջազգայնագետ եմ, ուր իր տրամաբանությունը, դառնում է մի կետից, այսինքն եթե 100 տեղ հավաքվեն, ոչ մի բան չի լինի, մեր երկրի սիրտը էս բանը, Հանրապետության հրապարակն է, դրա համար եմ ասում, բոլորս եկեք, որոշենք ազգովի ինչ ենք անում, ու քանի որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, բոլորս ինչ որ մի հատ համաձայնության կան կոնսենսուսի, ողջ ժողովուրդը արձագանքի ու այդ կոնսենսուսով շարժվենք, խնդրում եմ, պահպանեք հանգստություն, ես հասկանում եմ, բոլորիս մոտ այդ էմոցիոնալ ֆոնն է, բոլորիս մոտ այդ էմոցիոնալ ֆոնն է, բայց խնդրում եմ, այս պահին մենք պետք է հանգստենք, որտեղ մենք սահմանում տղեկ ունենք, սառը գլխով ու տրամաբանված, Նախ հայտարարվեց, որ այս հատվածի ցուցարարները պիտի գնան Բաղրամյան 26, հետո որոշումը վերանայվեց, հայտարարեցին, որ կառավարության շենքի մոտ կհավաքվեն, և
կարծես թե մի մասը ստեյության հերացավ, այս պահին ես ձեզ կփորձեմ ցույց տալ թե ինչ է կատարվում կառավարության շենքի մոտակայքում։ Նշեմ, որ կառավարության շենքի ներսում բազմաթիվ կոտրված ապակիներ, դռներ կան, ցուցարարները միմյանց հորդորում են, որպեսզի չավերեն այստեղ որևէ բան, զերծ մնան նման քայլերից, այնուամենայնիվ որոշ մարդիկ գնում են այդ քայլին։ Լեցուն է, ինչպես տեսնում եք, հրապարակը մարդկանցով լեցուն է։ Մարդիկ պնդում են, թե իրենց մեջքի ետևում գործարք է կատարվել և պետք է իշխանափոխություն տեղի ունենա երկրում։ Նշում էին գլխավոր շտաբի պետոնի Գասպարյանի անունը, ասելով, թե նա պետք է գա և նրան պետք է փոխանցվի իշխանությունը։ Այս պահին միմյանց հորդորում են հանդարտվել, սպասել մեկ ժամ միջապ, մինչև իրենց ակնկալիքով այստեղ կգա ունի Գասպարյանը, համենայն դեպս նման կոչերով էին հանդես գալիս ու հորդորում նրան գալ և ղեկը իր ձեռքը վերցնել, որպեսի հասկանան, թե ինչ են անում։ Տարբեր հայտարարություններ էր հնչում, մի մասը նշում էր, որ պիտի կառավարության շենքում նստեն, քննարկեն և որ պետք է ճանապարհներ փակեն, մյուս մասը նշում էր, որ պետք չէ նման կտրուկ քայլերի գնալ և պետք է ուղղակի գալ հանրապետության հրապարակ և հասկանալ, թե ինչ են անելու, որն է լինելու իրենց հաջորդ քայլը։ Գործընկերը տեղեկացնում է, որ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը վնասվածքներ ունի, քաղաքացիները շրջափակել են նրան տեղափոխող ավտոմեքենան, քաղաքացիների մի հատվածն էլ քաղաքի մյուս հատվածներում է ակցիաներ իրականացնում և տեսնում եք, դրա արդյունքում շրջափակման մեջ է հայտնվել Արարատ Միրզոյանը և ունի վնասվածքներ։ Նիկոլ Փաշինյանին էին փնտրում կառավարության շենքում քաղաքացիների այս հատվածը, բայց նա այստեղ չէր և տեսնելով, որ կառավարության շենքում շենքը դատարկ է, սկսեցին կոտրել ներսում գտնվող պատուհանները, դռները, անվտանգության աշխատակիցները փորձում էին հանգստացնել քաղաքացիներին։ Այստեղ միմյանց պարբերաբար հորդորում են հանդարտվել, չտրվել սադրանքների, չջարդել որևէ բան, նշում են, որ մերն է, մեր գույքն է և պետք է խնայենք այն։ Խորհրդարանի շենքում կարծես թե նիստ է ընթանում, Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը հայտարարություն է տարածել, ընթերցեմ այն ձեզ համար։ Դիմում եմ ազգային ժողովի դիմաց հավաքված քաղաքացիներին, սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ չխոչընդոտել պատգամավորների մուտքը, խորհրդարանի շենք, երկրի օրենսդիր իշխանությունն այսօր հասական իրադրության պայմաններում պետք է կարողանա իր տեղում լինել, բնականոն աշխատել և այս իրավիճակից ճշգրիտ ելքեր գտնել, գրել է նա։ Էդմոն Մարուկյանը նաև նշել է, որ անկախ կուսակցության պատկանելիությունից կոչ է անում բոլոր պատգամավորներին շտապ գնալ խորհրդարան, պահանջել, որպեսի վարչապետը նույնպես ներկայանա ազգային ժողով։ Մենք իրավունք չունենք վտանգել մեր պետության ներքին և արտաքին անվտանգությունը, գրել է նա։
Սամվել Բաբայանը ևս կոչով է հանդես եկել, նա գրել է, թե ժամեր առաջ տեղեկացավ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ Ադրբեջանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության նախագահների հետ համատեղ ստորագրել է բոլորի ծանոթ հայտարարությունը։ Շտապելով կառավարություն փորձեցի կանխել ազգային աղետը, խաթարել դավաճանական գործընթացը, սակայն Արցախի Հանրապետության նախագահի համաձայնությամբ հրապարակվեց հայտարարությունը։ Զերծմնալով հայտարարության տեքստի որակումներից նշեմ, որ բազմիցս Հայաստանի եւ Արցախի ղեկավարությանը մատնանշել են իրավիճակի ելքը, առաջարկել ռազմավարական լուծումներ եւ առաջարկություններ, սակայն դրանք մշտապես շրջանցվել են, հիշեցնելով խորհրդարանի իմ կարգավիճակը։ Նույն կարգավիճակի գործառութային պարտականությունների սահմանափակումներով էր պայմանավորված նաև իմ լրությունը։ Սիրելի հայրենակիցներ, հավատացնում եմ ձեզ, որ անգամ հիմա այս պայմաններում մեր արժանապատվությունը փրկելու հույս դեռ կա, գրել է Սամվել Բաբայանը։ Մենք փորձենք պտտվել կառավարության շենքի մոտակայքում, ձեզ ցույց տալ, թե ինչ է կատարվում այստեղ այս հատվածում։ Ինչպես գիտեք, վարչապետի հայտնի գրառումից հետո մի շարք քաղաքացիներ հավաքվեցին կառավարության շենքի մոտ, սկսեցին փնտրել Նիկոլ Փաշինյանին եւ կառավարության շենքում նրան չգտնելուց հետո սկսեցին կոտրել այստեղ դռներն ու պատուհանները։ Այս պահին էլ կառավարության շենքի բակը բազմամարդ է, կան այստեղ ինչպես զինվորական համազգեստով, այնպես էլ քաղաքացիական համազգեստով անձիկ։ Տեսնենք, այս պահին շրջենք, տեսնենք, թե ինչ է կատարվում այս հատվածում, փորձենք ձեզ ցույց տալ այստեղ տիրող իրավիճակը։ Նշեմ, որ ոչ միայն այստեղ կոչնչեց նաև հավաքվել ազգային ժողովի դարպասների մոտ, քանի որ այնտեղ պետք է խորհրդարանական ուժերը հավաքվեին, Էդմոն Մարուկյանն էր նման կոչ արել, ասելով, որ պետք է հավաքվել և գտնել այս ստեղծված իրավիճակից ելքեր։ Մյուս մասն էլ Պրոշյանում գտնվող Նիկոլ Փաշինյանի առանձնատան մոտ են, այնտեղ շրջափակման մեջ էին վերցրել ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի մեքենան։ Մի քանի ոստիկաններ կան տարածքում, բայց կարծես թե քաղաքացիներին հանդարտեսնել նրանց չի հաջողվում կամ համենայն դեպս չենել փորձում։ Այս հատվածում ինչ որ գորգորացներ են, մոտենանք, հասկանանք, թե ինչու է լարվել այստեղ մթնոլորտը, ինչ է կատարվում այս հատվածում։ Աստվարարդեն հաղորդել առաջին։ Աղբեր Փագնիստը ո՞նա քելի գետեք մտեք ասեք ես Մելիք Փագնիս։ Ես կա Փագնիս տարիք որ ընկա քեզ օրը։ Այդ դենք այդտեղ հաց ազգի ցագատակրի այդտեղ փաստը սենցը փաստը։ Մենք սենցը փաստը սկսաշինք։ Հենա Փագնիստեր անում դրան։ Էլ ինչի՞ վրա են Փագնիստը անում։ Չէ, դա էլ բանացել են։ Ձերիշ գործն է։ Ահա, ու դու արցում ես ասում, ու դու բա։ Դե թող գաստե, լավ, թող գաստե ասում ես։ Ձերիշ գործն է, ժողովուրդ։ Քեն մկապան փաթերը խողովակ են։ Ավելի շատ եմ ցած։
Լսում եք։ Ուրեմն ուշադրի։ Կառավարության մուտքի մոտ 20 հոգի հերթապահություն են կատարում։ Մուտքի մոտ։ Հացի Կասրյանն է խոսափողը վերցրել իր ձեռքը եւ հրահանգներ տալիս այստեղ։ Հեղափոխություն է սկսվում։ Այստեղ դժգոհ են այդ քոչից, թե պետք է հեղափոխություն սկսել։ Որպեսի տարածքային փոխզիջումների ճանապարով չգնա իշխանությունները եւ անհամաձայնություն առաջացավ։ Մի քանիսը այստեղից հեռացան իրենց հայտարարած հեղափոխությունը անելու, մյուս հատվածը տեղում է։ Հաշինյանը բան չի ստորագրել, նա ստար է դնում։ Ահա, չի ստորագրել։ Այո։ Հաշինյանը արի, բարձր դիգրամ ռուսկա բերեք, չեք ստեղերը դիտ ինֆորմացիա։ Միկրոֆոնի հարց, միկրոֆոնի հարց լուծեք տղերը։ Ուրա
Ia site-ul, apă, Nicole, ia site-ul, Facebook, ia site-ul. Live, jogging, t-shirt. Ha, am gândit. Իհարկե, եթե ասեմ ինչ-որ բաներ, կարծում եմ շատերին շատ բան պարզ կլինի, բայց ես հիմա ուղղակի չեմ կարող դա ասել, չեմ կարող դա ասել մարդկանց կյանքերը չվտանգելու համար։ Այսօր նրանք, ովքեր ջարդու փշուրներ են անում, նրանք հիմա թիկունքից հարվածում են դիրքերում կանգնող մեր տղաներին։ Իդեպ ուզում եմ ասել, որ այսքան ժամանակ խոսվել է, որ վայ բանակի եւ քաղաքական ղեկավարության միջև արկա, չգիտեմ, այդ հայտնի շրջանակներն են ասել։ Հակասությունները, բանակը իբր փորձում են պաշտպանել բանակից, հա այսօր մի քաղաքական գործիչ կա, ընդդիմադիր, որը իմ հրաժարականն է նաև պահանջել, երեք չի առաջի օրը շոշի դիրքերը թողելա փախել, գեներալի ուսադիրներով։ Այսօր եկել ասում ա, մենք մեր բանակի կողքը կանգնած ենք, բայց ինչի՞ են փախել։ Եվ ես համոզված եմ, որ այսօրվա կազմակերպիչների մեջ կան նաև այդպիսի մարդիկ, գիտեմ, որ կան շատ մարդիկ, ում մտադրությունները ազնիվ են եւ արդար են, գիտեմ, որ նաև կան զոհված մեր եղբայրների հարազատները, ես ասել եմ եւ ասում եմ, որ ծնկի եմ իջնում այդ մարդկանց առաջ, նրանց առաջ, նրանց հարազատների առաջ, մայրերի առաջ, հայրերի առաջ, քույրերի առաջ, կանանց առաջ, երեխաների առաջ։ Բայց հիմա մի նախադասություն էի ուզում ասել, այդ նախադասությունը ուղղակի հասկացա, որ պարտավոր եմ չասել այսօր։ Բայց ես ուրիշ բան եմ ասում, այսօր ինձ ասցին, որ այս դեպոշներ սարքողների մեջ կան օրինակ օլիգարխների, այսպես ասած, հանցավոր խմբեր, այդ են մարդիկ են, ովքեր 20 տարի գողացել են զինվորից, ովքեր 20 տարի գողացել են բանակից, ովքեր 20 տարի հարկ չեն վճարել, այսօր եկել են ազգի ու դավաճանության մասին են խոսում։ Այդ մարդիկ ինչ գործ ունեն Երևանում։ Արցախի նախագահի կոչերը չեն լսել։ Շուշին վտանգված լինելու մասին կոչերը չեն լսել։
օգնելու աղաղակները չեն լսել, ինչ գործ ունեն այդ մարդիկ Երևանում կամուֆլաժով։ Մեկը կարա ինձ բացատրի։ Հիմա նրանք դուրս են եկել լավ պատե հարիթա իրանց համար, իրանց թալանածը պաշտպանելու։ Այսօր գիտեք ինչ են այդպես ազատ մտնում էստեղ այնտեղ ջարդու փշուր անում։ Որտեղ ինչքան ոստիկան կա, ինչքան ԱԱՑ կա, ինչքան ՊՊՑ կա, բոլորը դիրքերում են։ Բոլորը դիրքերում են, իմ որդին էլ ա դիրքերում, իմ կինն էլ ա դիրքերում, իմ կինը դիրքերում ա։ Եվ ես հպարտ եմ դրա համար։ Բայց ես հասկանում եմ նաև, որ պետք ա բովանդակային և մանրամասն բացատրություններ տամ։ Այդ բացատրությունները ես այսօր էլ եմ պատրաստ տալ, բայց ինչու չեմ տալիս։ Որովհետև այդ բարերը, հիմա գիտեք, էդ էլ կա, ինֆորմացիոն դիսոնանսին հետ կապված խնդիր կա։ Ռազմական դրության պայմաններում և պատերազմի պայմաններում ամեն ձևակերպած նախադասությունը ազդեցություն ա ունենում մարտական գործողությունների վրա։ Կոնկրետ ազդեցություն ա ունենում մարտական գործողությունների վրա։ Եվ նաև այդ դիսոնանսի պատճառը է դա, և մենք դա հասկանում ենք և հասկացել ենք, բայց դուք էլ պետք է հասկանաք, որովհետև Facebook-յան գրառումները, ամեն մարդ նախադասությունը ոնց ա ձևակերպում, շատ արագ հասնում է առաջին դիրք, շատ արագ հասնում է առաջին դիրք, և շատ արագ թշնամուն է հասնում, շատ արագ։ Եվ դա պատճառը, որ մենք, ես այսօր ուղղակի չեմ կարող ասել այն ամենը, ինչ որ պիտի ասեմ, բայց ես ուզում եմ մի բան հասկանանք։ Այս որոշումը կայացվել է այն մարդնախ ռազմական իրավիճակի վերլուծության արդյունքում և այն մարդկանց գնահատականի և նրանց լսելու արդյունքում, ովքեր ամենաշատն են տիրապետում ռազմական իրավիճակին, Մենք պետք ա հասկանանք մի բան, որ ըստ էության մեր փառապանց բանակը այսօր կռվել ա ահաբեկիչների, ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի և Ադրբեջանի դեմ։ Եվ ինչու չենք կարողացել մենք այնպես անել, որ այսօրվա թուղթը ուրիշ բովանդակություն ունենա։ Որովհետև 25 տարի սեղանների շուրջ խմել ենք մեր զինվորի ու բանակի կենացը, և այդ օղինգին դրված հացը որոշ մարդկանց մասին է խոսքը, գնված է եղել գողացած փողով։ Եվ մենք իմացել ենք, այդ երկար սեղանին նստած իմացել ենք, որ գողացած փողով ա գնված այդ հացը, բծախորժակով կերել ենք, հավեսով խմել ենք, հոտենկայս խմել ենք զինվորի կենացը, հա, զինվորին, ոնց ենք կերակրե զինվորին, զինվորին կներեք արտահայտությանը պահել ենք թերմածքներով, զինվորին պահել ենք 80-ականների զենքերով, և մեր հույսը այն ա եղել, որ գիտեք ինչ, բանակցային գործընթացում դե
կներեք էլ ես որ նենց օրա մի քիչ ավելի բան կռուտիտ կլնենք լավ 5 տարի կռուտիտ եղար 6 տարի կռուտիտ եղար 10 տարի կռուտիտ եղար 15 տարի կռուտիտ եղար Ինչքան կարելի է կռուտիտ լինել դրա վերջը գալիս է ի վերջո Եվ երբ որ դու այդ վերջի մասին չես մտածում Եվ մենք բոլորս այդ վերջի մասին չենք մտածել Նրանք ովքերի պաշտոնե պարտավոր էին մտածել չեն մտածել մենք է կողքից չենք արձանագրել որ մենք գլորվում ենք դեպի այս օրը ես իմացել եմ դա որովհետև առաջին օրից տեղեկացել եմ բանակցային բովանդակությանը ընդ որում բանակցային բովանդակությանը մի վիճակում որտեղ կռուտիտների բոլոր ռեսուրսները այլևս սպառված են Այ միջալուց այսօր այդ դեբոշանողների մեջ այդ բաների այդ շրջանակների ներկայացուցիչներ էլ կան որ սպառված են Եվ ես ինչ եմ արել ոչ թե գնացել եւ այդ բանակցային ժառանգությունը վերցրել եւ ասել եմ ես հիմա կանեմ այդ ժառանգության արդյունքները այլ ես փորձել եմ պատրաստվել այս օրվան ամեն ինչ արել եմ դրա համար ինչ հնարավոր էր ինչ հնարավոր էր անել 2-2.5 տարում եւ մեր բանակը մի ամսից ավել 44 օր պատվով պատվով կռվում է կրելով անթիվ զրկանքներ ես էլի եմ ասում ծնկի եմ գալիս մեր բոլոր նահատակների առաջ ծնկի եմ գալիս նրանց մայրերի հայրերի քույրերի եղբայրների կանանց երեխաների առաջ Ես նաև նրանցից ներողություն եմ խնդրում, որ մենք չենք կարողացել իրենց գործը շարունակել այնպես, իմիջիայլոց ոչ միայն այս պատերազմի նահատակների, այլև դրանից առաջվա նահատակների առաջ։ Եվ ներողություն եմ խնդրում նրանցից, որ չեն կարողացել իրենց գործը պատշաճ մակարդակով շարունակել։ Բայց մենք այս որոշումը կայացրել ենք հաշվի առնելով ռազմական իրադրությունը եւ ոչ միայն այսօրվա, այլև նրա հնարավոր շարունակությունը ես խնդրում եմ բոլոր քաղաքացիներին տուրք չտալ ջարդարարների խմբերին որտեղ ասում եմ այնտեղ արդեն ես իմացա ովքեր են հայտնի կուսակցական շրջանակներ որոնց մի մասը օրինակ մարդ կա այդ կուսակցական շրջանակներից որ հարուցված քրեական գործի շրջանակներում պետությանը 80 միլիարդ դրամի պարտավորություն ունի 80 միլիարդ այդ գիտեք ինչքան է այդ մոտավորապես 175 միլիոն դոլարի կարգի այսինքն դա ավելին է քան Հայաստան համահայկական հիմնադրամի հավաքած փողը որը պետք է այս տարիներին վճարվեր բյուջե առնվազն դրա
մի 60% կամ կեսը, որտեղ մնացածը տուշտու կանքա, որ պետքա դառնար զենք, պետքա դառնար տեխնիկա, պետքա դառնար գիտություն, պետքա դառնար անոթաչու թրչող սարք եւ այլն եւ այսպես շարունակ։ Այդ մարդիկ այսօր դեբոշ են անում իրենց թալանելու իրավունքը վեր գտնելու համար։ Բան են, չէ՞, 2.5 տարի լծվել են, ասենց ատամները կրճտացնելով, որ ոնց էս ոնց էվա, որ մենք մեր թալանելու հնարավորությունները կորցրեցինք։ Այո, ես ընդունում եմ, որ մենք այս 2 տարվա ընթացքում չենք արել այն չափի կոռուպցիոն գումարների վերադարձ, որ պետք է անեինք։ Բայց այստեղ էլ որտեղ մենք փորձում ենք եւ փորձել ենք եւ փորձում ենք ամեն ինչ անել օրինական մեթոդներով։ 25 տարի Հայաստանի օրենքները գրվել են այնպես, որտեղ կոռուպցիոնը համակարգա գործել, որ առաջին հերթին պաշտպանեն կոռուպցիան եւ կոռուպցիոն համակարգ։ Սա է ճշմարտությունը, սա է ճշմարտությունը։ Եվ ես էլի կրկին ուզում եմ ասել, ես ցավում եմ, որ շատ մանրամասն հիմա չեմ կարող այս ամեն ինչի մասին խոսել։ Չեմ կարող մի պարզ պատճառով, որ դեռ իրավիճակը ռազմաճակատում կայուն չէ։ Կայուն չէ։ Եվ շատ կարևոր է, որ մենք հիմա այնպես չանենք, որ վնաս չտանք։ Վնաս չտանք։ Ես հասկանում եմ էմոցիաները, այո, էմոցիաները պետք է արտահայտվեն, պետք է դուրս գան, բայց այս խոսակցությունը մանրամասն անելու ժամանակ դեռ կունենանք։ Եվ ոչ մի պատասխանատու, նաև պատասխանատու է, պատասխանատվությունի չի փախչի։ Այդ թվում ես, եթե պատասխանատու եմ, պատասխանատվությունի չեմ փախչի բնականաբար։ Ես Հայաստանի բոլոր քաղաքացիներին կոչ եմ անում չտրվել սադրանքների։ Ես չգիտեմ ինչքանով ադեկվատ կարողացա պատասխանել հարցերին, ես գիտեմ, որ կիսատ է ասածս, ես ինքս նախապես ասացի, որ կիսատ է լինելու, որտեղ մանրամասներ կան։ Մանրամասներ կան, որոնք ես այսօր չեմ կարող ասել։ Կայունանալուց հետո իրավիճակը, մի շաբաթ հետո հնարավորություն կունենամ բոլոր հնարավոր մանրամասներով ասել, բայց ուզում եմ դուք իմանաք եւ վստահ լինեք մի բանում, որ ես ինքս, մեր կառավարությունը, մեր իշխանության ներկայացուցիչները ամեն ինչ հնարավոր ամեն ինչ արել են, որ մենք այսպիսի արդյունքի չհանգենք։ Հնարավոր ամեն ինչ։ Ինչու դա չի ստացվել։ Ինչու դա չի ստացվել։ Հենց դա է ամենակարևոր խնդիրը, եւ հենց դրա մասին է, որ պետքա տեղի ունենա մանրամասն խոսակցություն։ Մանրամասն խոսակցություն, որ ամբողջ կոնտեքստը պարզվի եւ պարզաբանվի։ Շնորհակալ եմ, որ հետևում եք։ Շնորհակալ եմ նրանց, ովքեր հավատում են։ Շնորհակալ եմ նրանց, ովքեր չեն հավատում։ Բայց ես ընդամենը մի ակնկալիք ունեմ, որ նրանք կլսեն եւ հետեւություններ կանեն դրա արդյունքում։ Հա, այսօր մենք մարսպետների ջոկատներ ունենք, որ դիրքերում կանգնած են, մարսպետների ջոկատներ, որ դիրքերում կանգնած են, ընդ որում ջերմության մեջ մի մասը։ Գիտեք ինչ են իրանք դիրքերում ջերմության մեջ կանգնած։ Կորոնավիրուսով հիվանդ, թոքաբորբով եւ այլն։ Որտեղ այսօր դեբոշ անող բոլոր մարդիկ, օրինակ,
ասենք չեն գնում եւ չեն գնացել իրենց դիրքում փոխարինելու, որտեւ մարդ ինչքան կարա կանգնի 10 օր, 15 օր, բայց դրան կարգ եւ ձև կա, չէ՞։ Սրանում է ամբողջ խնդիրը։ Այսքանը այսօր, չգիտեմ, հնարավոր է մի քիչ հետո էլի ուղի եթեր մտնեմ, որովհետև շատ այտենց եթե նոր բան կունենամ ասելու կամ ինչ-որ իրավիճակից բխող, բոլոր կազմակերպիչները այսօրվա հանցագործությունների ենթարկվելու են խստագույն պատասխանատվության, խստագույն պատասխանատվության։ Սրանում չկասկածեք, որովհետև Հայաստանի Հանրապետությունում գալ էստեղ ընդդիմադիր ճառեր ասել դիրքերից փախածներին, փախածներին, ովքեր գնում են Facebook-ում նկարվում են, հետո երբ որ մարտական իրավիճակ առնում, արագ թողում փախնում են ընդ որում առանց ավելորդ բարդությունների, արագ գալիս Երևանում ընդդիմադիր ճառ ասելու։ Այսքանը ժողովուրդ ջան, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ ծառայում եմ բոլորիդ, որ չկասկածեք, որ այս ընթացքում որևէ վարկյան, որևէ վարկյան, որևէ ակնթարթ, որևէ գործողություն արվել է ի հակադրություն ձեր նկատմամբ իմ ունեցած ծառայական պարտավորությունների, մի վարկյան անգամ խնդրում։ Եվ ես դա իհարկե կապացուցեմ, մնացածը դուք կորոշեք, կորոշեք ապացուցեցի թե չապացուցեցի, այսքանը։ Եվ կրկին ծնկի եմ գալիս մեր բոլոր զոհերի, նրանց մայրերի, հայրերի, քույրերի, կանանց երեխաների, եղբայրների, հարազատների առաջ։ Շնորհակալ եմ այսքանը։ Խաչիկասրյանին այստեղ հորդորում են, որպեսի լրի իրենք ցանկանում են հայտարարություն անել, բայց կարծես թե չի հաջողվում ռուպերը իր ձեռքն են վերցրել եւ նոր հեղափոխություն անելու կոչերը հնչեցնում։
Ինչպես արդեն ասացի, կառավարության շենքի մոտ տարբեր խմբեր են հավաքվել, ամեն մեկը մի հայտարարություն է անում, մի մասն էլ այս պահին կառավարության շենքի մոտ է, ոստիկանները փակել են այս տիճանների հատվածը եւ թույլ չեն տալիս, որպեսզի նրանք վերև բարձրանան, քանի որ ինչպես արդեն ասացի, ցուցարարին հաջողվել էր մուտք գործել կառավարության շենք եւ այնտեղ մի շարք ավերվածություններ իրականացնել։ Այս պահին ոստիկանության ուժեր են հավաքվել աստիճանների մոտ եւ թույլ չեն տալիս, որպեսի վերև բարձրանան։ Իսկ կառավարության շենքի բակում, ինչպես արդեն ասացի, տարբեր խմբեր, տարբեր հայտարարություններ են անում։ Այստեղ է նաեւ Խաչիկ Ասրյանը, նա հեղափոխություն անելու կոչ էր անում, մյուսները նրան սաստում էին, որ սա այդ պահը չէ, միացման պահանջ պետք է ներկայացնել։ Մյուս հատվածը նշում է, որ ազգային ժողովի հրաժարականը պետք է պահանջել, եւ այսպես ամենատարբեր պահանջներով այստեղ են հավաքվել քաղաքացիները։
չէ։ Thank you.
Խաչիկասրյանը բարձրացել է կառավարության շենքի դիմաց մի մեքենայի վրա և հեղափոխություն իրականացնելու կոչեր է այստեղ անում, իսկ քաղաքացիները վանկարկում են, որ իջնի ցած և նման օրակարգ առաջ չտանի։ Քաղաքացիները նշում են, որ իրենք այստեղ են եկել տարածքները չվերադարձնելու պատճառով և նշում են, որ պետք է Արցախն ու Հայաստանը միանան, մինչդեռ ասում են, որ Խաչիկասրյանը շեղվում է իրենց օրակարգից։ Չնայած քաղաքացիների իջիր վանկարկումներին, նա շարունակում է ռուպրով իր հայտարարությունները անել։ Խաչիկասրյանին իջեցնել իր սարքած բեմից, որպես բեմեր զարայում այստեղ կայանված մեքենաներից մեկը, նշեմ, որ նա այստեղ էր հեղափոխություն անելու կոչով, մինչդեռ քաղաքացիները պնդում էին, որ դա իրենց օրակարգում չէ և իրենց օրակարգում է բացառապես տարածքներ չզիջելու հարցը։ Շարունակում ենք ուղիղ հեռարձակումը կառավարության շենքի մոտից, ինչպես արդեն նշել եմ, այստեղ ամենատարբեր օրակարգերն են առաջ քաշվում, ամեն մեկը մի կոչով է հանդես գալիս։ Տեսնենք այստեղ ինչ են տարածում։ Ամեն մեր դիվորին է։
Մեր երեխեքն էլ, մեր աղբերն էլ։ Աղբերս, լսեք մի հատ բան եմ ասում։ Հիմի, հիմի ժողովուրդ։ Հավայի խշխշում ենք, բարձ չեն ուզում։ Աբրե, ժողովուրդ, հիմի մենք ամեն քայլափոխը խնդրում եմ։ Ես ես ու դու այդ։ Համբերի խոսամ ընկեր եթում եմ։ Ես վաղիմ ջոկատիմ ձորքետ եմ եթում, աղբերս։ Հիմա արի այդան աղբերս։ Աբրե, հիմի կայն եք։ Խնդրում եմ, ժողովուրդ ջան, մենք վաղը տագնապով բարձրանալու ենք պոստեր։ Այսին հարցը չի որ խոսքին Փաշինյան, իմ համար ցախ զրո է։ Իմ համար ամենաթանկ իմ ընկերոջ Արունը կաթացել է այդ հողին։ Այսօր մեզ քաղաքացիական պատերազմներ պետք չեն։ Մենք պիտի պահենք մեր բուրով։ Մեր հողը անգեր չպետք մի քայլ հետ գա։ Մեր պատերազմը Ադրբեջանցի դեմ է, Շուշին դեմ է, Հայաստան է, ոչ մեկ դրսում մենք ունենք հայը։ Միապես տղեկ, միապես Ջեյմս Կեննեդիս, խնդրում եմ ժողովուրդ, մի ահաբուր ուժերով լիքը ծնող ունենք, որ սպասում են իրանց զինվորներին։ Իմ ձորքից տղեկ գնացել են, զոհվել են, վիրավոր են եկել, ես էլի հետներն ելնում եմ պոստեր։ Խնդրում եմ մի աբուր ուժերով մեր զինվորներին ոչ թե հելնեն գասնենք ընդե մեր կարգ ու կանոնով, մեր պահանջարկությունով տղեր բերեք պատերժանենք զինվորին։ Զինվորը մենք ընդե կանաց տենում ենք, թե ինչա, մենք արդեն լիովին պանիկայի մեջ ենք ընկնում։ Մտածում են թուրքերը մտել են Հայաստան, բերեք այդ ամի ինչը, թույլ չտանք, խնդրում եմ, ցաղս մի բռունցք ենք, ցաղս պատերժանենք անում զինվորներին։ Ես կամավորական եմ, ես կամավորական եթում եմ պոստեր, մենք սաղս կամավոր ենք մեր հայ ազգի, հայ հողերի համար։ Խնդրում եմ, աղաչում եմ ժողովուրդ, ծնկի գգամ ձեր դեմ, խնդրում եմ, այս ամեն ինչին մի ոպե աղբերս, ծնկի գգան հանուն մեր զինվորի, աղբեր ջան։ Իրար եք ընկեր, ես էլ եմ ասում, ես իմ դասակը մենակ չեմ թողում, ես իմ դասակով եմ մեկը։ Դժվար քեզ վերցնել աղբերս, որովհետև դու չես եկել, չես ներկացել։ Ժողովուրդ, խնդրում եմ, միաբուր, գիտեմ միա, արդեն հավատում եմ, բայց մենք չենք հավատում։ Խնդրում եմ, աղաչում եմ ժողովուրդ, մեզ կամքից ուժեղ եղեք, մեր զինվորներին դուխ տվեք, Շուշին մերն է ժողովուրդ, եթե այսօր մարդիկ հելել են Շուշի համար, Շուշին հետ են տվել, մերն է։ Մեր տղեկը հենց հիմա ադե պարկած բախլած սկի կռիվ են տալու լյուբոյ արծով։ Դե խնդրում եմ, ստեղ խնդիր գիտես ինչի՞, ինչի՞ են եկել ստեղ։ Այդ է հարցը, ինչի՞ են եկել։ Ինչի՞ են եկել ստեղ։ Հիմի ես ընկեր մեր, դե հիմա մի ահամուր ձևով հավատը մեր երկրի ուժերով եկում են երկրի ներկաննելու։ Մենք ենք մեր երկրի տերը։ Մենք ընդդեմություններ անում ենք։ Հավարեք ինչա։ Հարազատներ, հետո՞վ է։ Ոչ մեկ չկա, ժողովրդը պահանջում, հա, ոչ մի ղեկավարություն չկա։ Հա, էսի նորմալ է։ Եսի նորմալ է։ Արարատ։ Դուք խնդրում եմ, մի մատնակ խնդրում աղաչում եմ։ Եսի նորմալ բանա մարդու մռնել, մորտել եք արա։ Մուտ մատնակ, մորտել չեմ։ Մատնակելու։ Ախպեր քի։ Դուք ես գնում եմ, խնդրում եմ։ Արարատ Միրզոյան նոմ, ասես բանով անում։ Կարեք, ձեր զինվորներին։ Խնդրում եմ ու աղաչում եմ, մի աբուր ուժերով ձեր զինվորներին, դուք ստե ավելի ուժեր եք մեշկ մեր զինվորներին։ Տղեր, կայն եք, իրականի։ Կարտեր երկրապա, եսին որ երկրներից, մենք ենք մեր երկիրը պահում։ Խնդրում եմ, ես գնացի աստված մեր զորքեր, տղեք ջան, աղաչում եմ ցաղը զգոն։
մի մասնատվեք ոչ մի քիչ զաղոթեք մեր զինվորի համար մեր կապտարունի համար ժողովուրդ հող ունեք եք տալու տղեր քաղաքացիական պատերազմ պետք չի անել ջեմսո էտի պայքես պետք չի էտի դու իրան գնացինք մենք ժողովուրդ աստված բոլոր զինվորների հետ իմ պարտների համարում գայ տեղյակ պայ տղեք շուշին մերն է ոչ ոք ախպեր շուշին մերն է չի դեմաց ճիշտ իմացեք շուշին չի դեմաց մե սո սո ախպեր սո ջեսո շուշին մերն է հենեսեք բանեմաս տղեք գայնեք եկան կառավարությունը գրավին ջարդին դրսիաշին արարատին ծփին Իմաստենք, հիմա լավ մեր քայլերի հաջորդականությունը որնա։ Մեշտապի ծպեք միջավայրի եկեք։ Եկեք մեր ուժերով մեր տերը աստվածնա։ Ոչ ոք չկա մեր գլխին աստվածա մենակ։ Խնդրում եմ աստուն աղոթելով մեր զորքը պիտի կրի։ Մեր զորքը պարտվել չունի։ Աստված մեր զորք է։ Ուրկը մեր գերիների տալմա գխարը։ Մերով, բայց մերով, դուք եք զինի տալու իմաստված բարձրացում են։ Սնուտ է տալի, դες չի չկա ախպերս։ Քերպատի դուրկը մեր գերիների։ Ախպերս։ Այ լսեք։ Ես դու շատի լսեք։ Որևիցե մեկը կլնի պաշտոնյա։ Կլնի չգիտեմ ով հող տալու իրավունք չունի որովհետև որովհետև 400 գարուն 400 աշուն ու համար միջև 94 օգոստոսի 23 զինադատար երրաբլուրը լցվե արունը թափվե արաքսի հունով մեկ գծի ամբողջ երկարությամբ որ փեր մնացե մանուկներ երեխեք Այսօր պատերազմը նորից քարոռիա պատերազմին ես 52-ի 50 պոստն եմ ելեմ արտունի տրեցին։ Այսօրվա դրությամբ նորից երրորդ անգամ պատերազմ լայնամասշտաբ արդեն 43-րդ օրն է։ Մեր զինվորները արյան գնով, իրանց արյան գնով, որ 3 հատ երեխա, որ 2 հատ երեխա պահում են։ Ուրեմն ու միշտ ճնշում են գործադրե, ով ինչ արի, դա կապ չունի։ Հող մենք չունենք տալու։ Մենու մանուկ ծսկերից չալիկ կկռվենք, ատամով կկծենք, կպահենք, կփրտենք, կտապենք, բայց չունենք տալու։ Իմ քննարկը բոլորին, հայեր լսեք, էմոցիոնալ մի հատ սաղ վիճակները թողեք այս ամբիցիաները։ Եկեք մի բան հասկանանք ինչ ենք անում։ Հիմա ամբողջ աշխարհը մեզ 197 պետություն նայում է։ Պրեմո է դին, թե Հայաստանի Հանրապետությունը մեզ որոշական պահին ինչ է կատարվում։ Գարեգին նստեն ասում է աշխարհում շատ տականքներ կան, բայց հայ տականքը աշխարհը չի ծնե։ Ուրեմն պրովոկացիա, սաբոտաժ, պաշտոնի տրի, մեկը ինչ-որ թե ուզում է հաստատվի, նայեք այս խմբակներից դուրս հրավիրեք ուղղակի։ Եկեք միասնական ցես ձևով կապ չունի ովա Բանգլադեշի Սիսանցի գորիսացի ծիերը թողեք։ Սաղս հիմա մի տնից է։ Սաղս մի մերապել է, մի հերապել է։ Ուրեմն ախպենք Սաղը իրար հետ է։ Բարեք իրար ճուտենք, սրանց ճուրախ տնենք։ Ճիշտ է։ Համար ձայնենք։ Ճիշտ է։ Մենք ենք Սաղի ջանի։ Ժողովուրդ, այ ժողովուրդ։ Հիմա նայեք։ Ասպեն է ցանկ։ Լինոպե։ Լինոպե։ Հələ լինոպե։ Լսեք, այս կառավարությունը 2018 թվականի ապրիլ ամսից Միջև մայիսի 8-ին լսեք։ Ես ժողովուրդը դուք եք բերել։ Ես եմ բերել, դու ես բերել, դու ես բերել։ Մենք ենք բերել։ Ո՞նց որ մենք բերել ենք։ Նենց էլ մենք կհանենք։ Հանել ենք, հանել ենք։ Այսօր երկրի ռազմական նշանակություն ունեցող օբյեկտներից մեկը համարվում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Ախպեր մի օրը ունենք։ Իրոպեն կարգավորում են քաղաքին։ Հիմա ժողովուրդ դեսեք։ Ստեղ խնդիրը նրանում չի։ Կապչունի ովա, հայա։ Չի։ Ուսակցությունները, ուսակցական չեն։ Ես արման եմ գործանցի։ Դա 11 միլիոն աշխարհնա ճանաչում։ Դեսի երկրորդը կապչունի։ Դեսեք հայ։ Հայ լսեք։ Հիմա հիմա միլոպե, միլոպե։ Չկա, չկա, կտարնակություն։ Դեսեք։ Ուրեմ ես, ես Ժողովուրդ, կմեծանեք, որ հարցերին դիմեցել եմ, մեկին դեսեք։ Դեսեք նա, հայ։ Ուրեմ ես։
Շարունակում ենք ուղիղ հեռարձակումը Հանրապետության հրապարակից և կառավարության շենքի մոտից, ինչպես տեսնում ենք բազմամարդ հավաքն այստեղ շարունակվում է, բայց հավաքվածները մեկ միասնական պահանջ չեն ներկայացնում, քանի այստեղ էր Խաչիկ Ասրյանը, նա այստեղ կոչեր էր անում հեղափոխություն իրականացնելու, քաղաքացիները նրան իջեցրին մեքենայի վրայից, հորդորելով իրենց օրակարգից շշեղվել կառավարության շենքում, ոստիկաններ կային և նրանք թույլ չտվեցին, որպեսզի ցուցարարները շարունակեն կառավարության ներսում խշգրտությունները, հիշեցնեմ, որ կառավարության շենքին մտել եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանին էին փնտրում, իսկ նրան չգտնելուց հետո սկսեցին ջարդել դռներն ու պատուհանները։ Այս պահին ազգային ժողովի դիմացել են հավաքված մի շարք ցուցարարներ եւ նաեւ այստեղ են հավաքված, այստեղ ամենատարբեր հայտարարություններ են հնչում, ինչպես արդեն ասացի, եւ կարծես թե հեռանալու մտադրություն այս տարածքից նրանք չունեն։
Շարունակում ենք ուղի հերարցակումը, փորձենք ձեզ ցույց տալ, թե ինչ է կատարվում հրապարակում հիմա, մեքենաները տեսնում եք ամեն մեկը միտեղ կայանել, եկել կառավարության շենքի դիմաց ակցիա է իրականացնում, փողոցում ամբողջ աղբ է, դատարկ շշեր, ծխախոտի տուփեր, մեքենաներ են ամենատարբեր հատվածներում կայանված, Thank you.
մի մասը նստում է մեքենաներն ու հեռանում այս հատվածից։ Նշեմ, որ կես ժամվա տարբերությամբ արդեն իսկ հավաքված քաղաքացիների թիվը այստեղ նոսրացավ։ Քիչ առաջ նրանք ավելի շատ էին քանակապես այս հատվածում, գուցե հայտարարություններ հնչեցին, մի մասը նշեց, որ եթե այստեղ կանգնելով որևէ բան չեն փոխի, եթե ուզում են որևէ բան փոխել, թող տեղափոխվեն սահման, մի մասը տեղափոխվեց ազգային ժողով, մի մասը Նիկոլ Փաշինյանի առանձնատան հատված գնաց։ Այս պահին այս իրավիճակն ու այս տեսարանն է կառավարության շենքի բակում։ Քաղաքացիները մեքենայի վրայից իջեցրին եւ այստեղից հեռացրին Խաչիկ Ասրյանին, որը նոր հեղափոխություն անելու կոչեր էր այստեղ հնչեցնում։ Ընդհանուր առմամբ ամենատարբեր հայտարարություններն են հնչում եւ վերջնական որևէ այսպես միասնական դիրքորոշում չունեն։ Սկզբում հայտարարում էին, թե Օնիկ Գասպարյանի այստեղ գտնվելն են պահանջում, որպեսի նրան փոխանցվի իշխանությունը, հետո սկսեցին հայտարարել, թե պետք է ազգային ժողովը ցրվի։ Այս պահին էլ կարծես տարբեր խմբերով կանգնած տարբեր բաներ են քննարկում եւ խոսում։ Ահա, տեսնում եք, այս պատկերն է կառավարության շենքի առաջ։ Խցանում քիչ վերև, մեքենաներ ամենատարբեր հատվածներում կայանված ու խմբված քաղաքացիներ։ Այստեղ էր նաև քահանա, որը հավաքված քաղաքացիների հետ աղոթեց, նրանց խաղության ու հանդարտության կոչ արեց եւ հեռացավ։ Իրավիճակն ըստ էության այդ առաջին մի քանի ժամվա համեմատ տահանդարտվել է, այլ լարվածությունը չկա, կառավարության շենքը հանգիստ է թողնվել։ Նշեմ, որ երբ ներխուժել էին կառավարության շենք, չարթեցին այնտեղի ապակիները, դռները, իսկ երբ չգտան Փաշինյանին, որոշեցին դուրս գալ եւ ակցիան դրսում շարունակել։ Կառավարության
մարդիկ հաստատելով սպատ առաջի կամավորական ճոկատը գաղտի ադրբեջան մտահատ անդրանի Սունոյանը։ Իս ճոկատի ցուցած գեներալը դուրս եկել Հայաստանում միակ ճոկատը, ինչի է դա ճյուտե օղացմոշի սրտե, ովը ուզոտները լիզեր դացել է գեներալ, ովը ճոկատ գոգե ինչի է դա ճյուտ։ Ես հայրենիքի զիմբորը մեղել, ես երկի կուսանճան չեմ ներկայել, ոչ մի կուսանճան չեմ դուրս չեմ եկել, սովորի մասին է դուրս եկել, հելելել փնտելու։ Ընկերներ չունենք, որ մենք
չպետք դրա համար անելու։ Չեմ ուզում շատ երկար ասել, բառը անպայման դիտել գլուխ ունենամ քեզ ներկայացնել։ Ես որվա քայլերի համար եկեք հաշվի նկատ գործը։ Առաջի երկրի ուրեմն ես Այսօր ադրբեջանը
իր ամբողջ հուշով, ինչպես 1993 թվականի դեկտեմբերին, 94 թվականի հունվար, փետրվար, մարտ, ապրիլ ամիսներին ամբողջ իր հուշը կենտրոնացնելու է, որպեսզի ամբողջապես Արցախը իրանով անի։ Մենք մեր առաջ ունենք պատերազմ, ըստորակրություններ, դավաճանություններին մենք չենք հետևելու։ Այստեղ ամեն մի տղամարդ հայ ազգի, Հայաստանի, Արցախի զինվոր է։ Ուրեմն, սա պատերազմական իրացություն է։ Դավաճանները կտողենք, երդան կպախտեն, կթացեն, կպանդարկվեն, հենց երկրորդական առաջին հետին։ Մենք բոլորս ենք ստեղենք, որովհետև մտահոգ ենք, Արցախը մեր ձեռքից գնում է։ Եվ մենք պիտի փրկենք Արցախը, և իսկապես պիտի հաղթենք։ Ուրեմն այստեղ մոմենտին մեզ մնում է ժամանակավոր դեմոկրատիա, դեմոկրատիա մենք կոտողնելով, մեզ պետք է զինվորական իշխանություն։ Բոլոր հին, նոր գեներալները, ազատամարտիկները, ով ազգի համար իր կյանքը զոհելու պատրաստ է, և մահապարտ է պատրաստ լինի գրվելու, Արցախը չեք հանձնելու։ Սիկոնի իշխանությունը պիտի գնա, հարցակվում է այդ մարդու վրա ու մտածում է մարսելույա, բացառված է, բացառված է։ Ես բոլոր են քաղաքացիներին, ովքեր հասկանում են, թե ինչ է կատարվում, ես իրանց կոչ եմ անում պատրաստվել վրեժի, պատրաստվել վրեժի։ Այս կոռուպցիոներ օլիգարխ ստահակներին, այո, մենք ճիշտ չենք վարվել, այս երկիրը թալանացներին, զինվորի հացը գողացածներին, զինվորի զենքը գողացածներին, քաղաքացու արժանապատվությունը գողացածների նկատմամբ մենք ճիշտ չենք վարվել, այո, ես ներողություն եմ խնդրում դրա համար, այդ տականքներին և բոլոր են քաղաքացիներին, ովքեր հասկանում են ինչի մասին է խոսքը, ես կոչ եմ անում պատրաստվել վրեժի։ Որովհետև այո, մեր զինվորների վրեժը մենք դրանցից պիտի հանենք։
Մեր հայրենիքի կորսված հայրենիքի վրեժը մենք դրանցից պետք է հանենք։ Այդ հանրապետական, այդ բհկական թալանչիներին, այդ հայրենիքի դասալիքին, որ դիրքը թողել փախելա, դիրքը թողել փախելա դասալքության համար պետք է դատվի, դասալքության համար պետք է դատվի։ Այսօր մտնում են մարսպետարաններ, այդ պղնձամոլիբդենային կոմբինատի ես իմ ովքեր, որ ես երկիրը թալանել են, երկիրը թալանել են, ազգային հարստությունը թալանել են, մտածում են իրան ժամանակը եկելա, իրան ժամանակը չի գալու, եկելա քաղաքացու վրեժի ժամանակը, քաղաքացու վրեժի ժամանակը, այդ հայրենիք ծախողները մտածում են, որ կարան հայրենիքի բերը մեր վրա թողնեն, բացառվածը, բացառվածը։ Ես Հայաստանի բոլոր արժանապատիվ քաղաքացիներին կոչ եմ անում պատրաստ լինել, որ մենք գնալու ենք դրանց հետևից, այսօրվա դեբոշիրների հետևից, հատ-հատ և իրանց շեֆերի հետևից, և իրանց շեֆերի հետևից, դաշնացության կոռուպցիոն հատվածի հետևից։ Ինչ եմ ասում կոռուպցիոն հատվածի, որովհետև այնտեղ մարդիկ կան, ինչքան էլ համաձայն չլինեմ, չեմ կարա ուրանամ ինչ որ բաներ։ Սա մեր ամենիկ։ Ես մտածում եմ առաջկայում հանրահավաք կազմակերպելու անհրաժեշտության մասին։ Հանրահավաք կազմակերպելու և մեր ասելիքը ասելու և շատ կոնկրետ անելիք անելու մասին։ Որև մեկ այդ հայրենիք ծախողները, այդ ազատագրված տարածքները փողով ծախողները, դրա առիթով իմ իչարոց քրեական գործ կհարուցված, հանկարծ չմտածեն, թե ես բանի տակ, ծխածած գույթի տակ հաջողելու են, բացառված է, ձեր դղյակները վերադարձվելու են ժողովրդին, ձեր դղյակները որ մենք չենք զբաղվել, հիմա այդ ապորինի գույքի բռնագանձման մասին օրենքը, որով այդ ամբողջ ապորինի գույքը վերադարձվելու է, սեպտեմբերի նոր ուժի մեջ մտավ, ինչու այդքան ուժ, որովհետև այդ պոնեզդրությունը տենց բանա, ժողովուրդ, մի ռոպեում հնարավոր չի լինում անել, և հիմա սկսելու աշխատել, և ես կոչ եմ անում բոլոր են քաղաքացիներին, ովքեր դատապարտում են այսօրվա դեբոշը, հրապարակային արտահայտվեք, մի վախեցեք, ժողովուրդ ջան, մի վախեցեք, հրապարակային արտահայտվեք, որպեսզի մարդիկ տեսնեն, որ դուք եք ես երկրում տերը, այդ հանցագործ բանդաները չեն, օլիգարխների, մերձկուսակցական դասալիքների և կոռումպացված թափթփուկի։ Արտահայտեք ձեր կարծիք։ Էլ եմ ասում, մտնում են մարսպետարաններ, մեր մարսպետները դիրքերում կանգնած են եղել, դիրք թոքաբորբով, ջոկատներով,
Իսկ այս չախ տղեկը չէին գնում, որ իրանց փոխարինեն այնտեղ։ Էս ասախ պատմությունը, ուրիշ բան հանկարծ չփնտրեք։ Ու մեզ զորով տանում էինք, արագության մեջ փախնում էին այդ դրանք առաջնագծերից։ Ձեզ հայտնի ընդդիմադիրի նման։ Արդ Միրզոյանը Փառք Աստծո ասում են, որ կյանքին վտանգ չի սպառնում, բայց հիմա վիրահատվում է։ Եվ խնդրում եմ նաև ձեր զորակցության խոսքերը ասեք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահին, Հայաստանի Հանրապետության քաղաքացի Արարատ Միրզոյանին, ձեր զորակցությանը ասեք նրա ընտանիքին, Արարատ ջան, Գոհար ջան, Արփի ջան, Սամվել ջան, գրկում եմ բոլորիդ և համբուրում եմ, ամեն ինչ լավ առնելու, չկասկացեք և չմտածեք դուխով, ամենակարևորը, լավ եղեք ժողովուրդ ջան, շնորհակալ եմ, որ հետևում եք։ Ես սենց մի քիչ անկանոն եմ սկսելու մտնել խոսել, որովհետև շատ խոսելու բան կա, շատ խոսելու բան կա, լավ եղեք։ Արարատ Միրզոյանը և մեր քաղաքական թիմի բազմաթիվ ներկայացուցիչներ արդյունքներով արտասվելով են ես ամեն ինչ ընդունել։ Բայց մեր կամքը ամուրը քարիցել, մեր ոգին հանձնվել չգիտի, չկասկացեք։ Լավ եղեք, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Եվ ծնկի եմ գալիս մեր բոլոր մասնակցելը, ես ոչ մի բան չունեմ ասել, ես կարող եմ նրանցից մենակ ներողություն խնդրել և խոնարվել նրանց առաջ, ծնկի գալ նրանց առաջ, անկախ նրանից, որ չեմ ընդունում, որ տենց ձեր պետք ռեակցիա տալ։ Ասում է ես
եկան ինժեները ստեղին, հետո ասեց, դա հետո է դժանում, իր ապոսիս կես ժարդում, տրամաբանությունը որ նա հոսիաշում, պետական գույքար, հո փողով են սարդում, տազա ապոսիս կես ժարդում, չգիտեմ իմ աստում ոչ համենք ինչ մարդիկ I spy more than I հարցս հետևյալն է, ինչ ունենք հիմա, ունենք ջարդված կառավարության շենք, ազգային ժողով ներխուժած անձիկ, ծեծված ազգային ժողովի նախագահ, այս ամենը արդյոք պատերազմական երկրում, պատերազմստեցյան չի ավարտվել, նորմալ է համարում ես անձիկ? Ոչ, բացարձակապես ոչ նորմալ իրավիճակ է, որ ամենասկզբի, ես նախ ասեմ, որ պարզ լինի, իմ անունը Գևոր Քազգանունս Փիրուզյան, պատահական ուղղակի անցնում էի տեսայի ամբողջ վիճակա, պատոհաններ են ջարդում, չգիտեմ, շենք մարդիկ են ներխուժել, ռադիկալ կոչեր են հնչում, Ջորջան, ես ուզում եմ նախ բոլորին կոչ անեմ, այս պայն նու գրեթե կարելի ասել երկրում իշխանություն չկա, բայց դա չի նշանակում, որ մենք պետքա անգիտակից լինենք, մենք պետքա վերածվենք ինչ-որ խելագարված ամբոխի, չգիտեմ, ով որտեղ քպայական բռնի կամ ինչ-որ այլ, ով ում վրա մուր ունի, ով չգիտեմ ինչ-որ մեկը կապի սրան նրան այս ամեն ինչի հետ բռնի ու ասենք բանան, հաշվի հարդար տեսնի, մենք կանք եղել ենք ու մնում ենք իրավական պետություն, իրավական պետությանը այսպիսի բաներ հարուստ չեն, նույնիսկ Արադ Միրզոյանն, քաղաքացիական պայմանագիրն, Նիկոլ Փաշինյանն, չգիտեմ, այլ մարդիկ կամ ուժերն են, որոնք որ այս ամեն ինչում բնականաբար մեղավոր են, նույնիսկ եթե ենթադրենք դիտավորություն չի եղել, հատուկ բան չի եղել, այսինքն վատ կառավարման արդյունքում այս ամեն ինչը եղել է, դա արդեն պատժելի, քննադատելի առարկա, բայց դա չի նշանակում, որ մենք ժողովուրդը հնամենի դարավոր ամենախելացի ու ամենակազմակերպած ժողովուրդներից մեկը պետքա սկսենք անել ինքնա դատաստան, այսինքն իրավական երկրում կլնի, չէ, դավաճան պտի դենց անդ, ոչ, եղբայր, իրանց մեջ չի խնդիրը, մեր մեջ է խնդիրը, հասկանում ես, խնդիրը մեր մեջ է, մենք ինչ վերացնենք ինչ-որ խուժանի, մենք վերացնենք ամբոխի, այս ամեն ինչը անցնելու է, դու գիտես մեր երկիրը 5000 տարվա երկիր է, մեր սերունդները, մեր պապերը, մեր նախնիները սենց բանի մեջով անցել ենք, մենք այն ազգն ենք, ում ճակատին գրված է, միշտ սենց բաները առնում, բայց միշտ կարացել ենք պատվով դուրս գանք, խնդիրը հետևյալն է, ես նոր տեղեկացա, չգիտեմ, կայքերից, բանից, որ ներխուժել են Արադ Միրզոյանն են ծեծել, բնականաբար ես հասկանում եմ, բոլորս ջղայնացած ենք, մարդիկ կան ցասումի մեջ են, մարդիկ տարբեր կրթական ցենզ ունեն, տարբեր, չգիտեմ, իրավագիտակցություն, բայց ես խնդրում եմ, պրոստը ես ուղակի, եղբայր հասկանում եմ, բայց ուղակի խնդրում եմ, նայեք, խնդրում եմ ձեզ, որպես հնամենի ազգ, որպես քրիստոնյա, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, խնդրում եմ հաշվի հարդար, անձնական հաշվի հարդարներ, չգիտեմ, նմանատ, այդ մեզ ամբողջ աշխարը հիմա մեզ է նայում, հասկանում եք, ու աշխարում տենց չեն տենում, աշխարում տենց տենում են, որ հայրը մտել են, չգիտեմ, ազգային եղբայր, հասկանում են, բայց այս ամեն ինչը անցնելու է, մենք այս ամեն ինչը հաղթել ու լավ ենք հաղթարելու, հավատա, մենք այդ ուժը ունենք, բայց հետո գրելու են, նույն մեր ճնամիներից բռնած են գրելու, եղբայր, մենք այս պահին պետքա, մենք իրավական պետության մեր ստատուսը պահենք, ես մեր բոլոր, որպես հայ մարդ, հայ քաղաքացի, հայ երիտասարդ, խնդրում եմ,
բոլոր առաջնորդին երիտասարդներին, ովքեր որ տակ գլխով են, ես հասկանում եմ, էմոցիոնալ ֆոն է սպային կա, չգիտեմ, շատերի մոտ շատերը հարազատներ են կորցրել ու այդ հարազատների ինչ-որ, չգիտեմ, վրեժն են ուզում լուծեն, խնդրում եմ, տիրապետեք ձեզ, աղաչում եմ, աղատում եմ, հայ ժողովուրդ, իմ սիրելի, հարգելի հայ ժողովուրդ, այս ամենը մենք սենց տենց հաղթահարելու ենք, շատ-շատ դժվարություններ ենք ունեցել, բայց մենք մեր դեմքը, մեր ազգային գիտակցությունը, մեր քրիստոնեական արժեքները, մենք պետքա պահենք, այդ ճանապարհ չի, այդ ճանապարհ չի, հետո գիտեք ոնց, միացնես հետաքրքիր տրամաբանություն էլ կա, զուտ բան եմ ասում, մարդուն երբ որ դատում է, այդ մարդը գնում է ասենք մի ցմա նստում է, այդ իր համար ավելի մեջ բանը, սպանելը, ծեծելը, հաշվի արդար, մենք այդ բաները տեսել ենք 90, ոչին բանի չի բերեն, մանավանդ ասում եմ, եսպանին ռազմական դրություն է տիրում, եսպանին մենք պատերազմի մեջ ենք, եսպանին բա որ հասկանում եք, ստեղ կոչեր է հնչում, մարդիկ կան ասում են գնանք բան անենք, գնանք սաման, չգիտեմ, գնանք ես անենք, այն անենք, ժողովուրդ ջան, մենք պետք է ալեմատ հասկանանք այս երկրում, եսպանին, ну, այս պահին, հենց այս պահի դրությամբ, կարելի ասել իշխանություն չկա, ես առաջարկում եմ, որ մենք մեր գլուխները չկորցնենք, մինչև կհասկանանք ինչ կանենք, ես դրա համար ամենասկզբից, որ զուտ լրատվամիջոցները հայտնվեցին, սկոչ արեցի, որ եթե Գասպարյան Օնիկը ստեղ է, թե ի պաշտոն է, թե քիչ թե շատ, որ ժողովրդի իրան հարգում ու վստահում է, իշնի գեներալիցետի հետ էս ամեն ինչը վերցնեն ինչ-որ կարգավորման տակ, չգիտեմ, ստեղ չեն, ստեղ են, խիչիչան, ես չեմ կարա ասեմ, պրոստը այդ պահին ադեկվատ կոչ էր, հիմա ես դրա համար հետո էլ կոչ արեցի, որ կրթված մասան իշնի, մեր ինչ-որ հարգված մտավորականությունը իշնի, տարիքով ում որ ժողովուրդի ինչ-որ կերպ կհարգի, ես օրինակ բերեցի մինչև այդ, ասում պատկասում եք Սոս Սարգսյանը հիմա լիներ, մի պա ուղղակի իշներ ստեղ կամ Խորեն Աբրահամյանը կամ Մհեր Մկրտչյանը, ինչ ասեն ժողովրդը մի մարդու պես լսելու էին, այս ամեն ինչը որ արել են, որ սաղս հասկանում ենք ինչ են արել, նաև նրա համար է կատարվել, որ մենք չունենք մտավորականություն, հասկանում եք, այն ազգով, որ մտավորականություն չեմ ասում ընդհանրապես, ինչ Խորեն Աբրահամյան ունես, ես այտենց հեղինակավոր մարդ ունես, այտենց մարդ ունես, այդ ստատուսի, ինչ կար, Նիկոլի մասինով է խոսում, եղբայր, միատ հանգստացի, ես հիմա կրքերին չեմ տրվելու, եղբայր, չեմ ասում մտավորականություն, եղբայր ջան, մի ոպ էլի, ժոր ջան, մի վարկյան, լոլո չեմ կար, եղբայր, դու իմա ինչ-որ բան ես անում, ես չեմ տրվելու, կրքերին չեմ տալու, դե ինչ կա, քո կարծիքը կուզենես, կգաս կասես, արի ասա, արի ստեղ ասաց, կարծիքը պետքա կգաս կասես, կգաս կասես, ջորդ միրոպ, եղբայր միրոպ է, ջորդ ջան, նորից խնդրում եմ մեկ անգամ եւս, որպես հայ մարդ, հայ քաղաքացի, Հայաստանի Հանրապետության սառնասիրտ պետքա լինենք, իրավագիտակցություն պետքա ունենք, բարձր իրավագիտակցություն, չպետքա անենք գործողություններ, որի համար հետո կարողա զղջան կամ չգիտեմ, խնդրում եմ, բոլորիդ կոչ եմ անում զուսպ լինել, այս դժվար պահ է մեր ազգի համար, բայց համոզված եմ կհաղթանք, շնորհակալություն բոլորիդ։ Thank you.
աշխատակիցներն են ներսում, որոնք պահպանում են շենք շինությունները։ Այս պահին ազգային ժողովում, ոնց որ մենք ենք ստե, էլի մեր նման ժողովուրդ ազգային ժողովում ամբյոնի մեջ հիմա նստած սաղ դալիշն են։ Հիմա ոչ մեկ չի կապտվում ազգային անվտանգությունից, ոչ մեկ չի կապտվում պաշտպանության նախարարությունից, որևիցե մեկը չկա։ Հիմա ես ասում եմ հետը, ուշադիր լսեք, հիմա բոլորս մեր իրավագիտակցությունը պահպանում ենք բարձր, հասկանում եմ, ցավոտ է իմ համար էլ, բոլորիս համար էլ, շատ դաժան վիճակ է, բայց մենք ենք, կներեք հազար անգամ, այդ քակը կերե, սրանց բերե իշխանության, հիմա մենք մեր սխալը կուղենք, ուրեմն այս պահին ես խնդրում եմ ձեզ, որևիցե մի քաղաքական ներեգություն հազար անգամ, պորնիկ քաղաքական ինտրիգներին չենթարկվել, ով ինչ ասում, ոնց ասում, ժողովուրդ են, ժողովուրդն են, այս պահին բոլորս իմ առաջարկն է, գնանք Հայաստանի Հանրապետության ազգային ժողով, որտեղ որ մեր մնացած ժողովուրդն են, բոլորս հավաքվենք ազգային ժողովի դահլիճում, ժամանակավոր կառավարություն կազմենք մեր մեջից, որովհետև այս պահին մենք չունենք հրամանատար, չունենք վարչապետ,
Չունենք ցուցում տվող։ Բայց մենք հող են չունենք իրան ստալու։ Ցավը տանը։ Հիմա մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Մենք հիմա պիտի մի րոպե եկեք։ Հա, անում եք դուք, եթե բոլորը հիմա լսեք, ժողովուրդ մի րոպե։ Ես առաջարկում եմ ձեզ, ես սովորական ձեզից մեկն եմ։ Կառավարությունից մարդ չկա։ Մենք հող չունենք տալու, ոչ ոքի ծառները տանեմ։ 30 տարվա թանա չունեմ։ Ովից խոսած մի օր չեկաք ժողովրդին հարցնեք ժողովուրդ ո՞նց է ապրում։ Ինչքան թուլա ես ու ինչքան գնացի դիտերին Thank you.
Հերուստադիտողներ, կառավարության շենքի մոտ շարունակվում են ակցիաները, ինչպես գիտեք վարչապետի հայտնի գրառումից հետո քաղաքացիները եկել էին կառավարության շենք, փնտրում էին Նիկոլ Փաշինյանին, նրան այստեղ չգտնելուց հետո սկսեցին կոտրել կառավարության շենքի լուսապատուհանները եւ դռները։ Ներսում վերվածություններ անելուց հետո համոզվեցին, որ Նիկոլ Փաշինյանը ներսում չէ, որոշեցին, որ մի մասը պետք է գնա Բաղրամյան 26, մյուս մասը Պրոշյանում գտնվող վարչապետի առանձնատուն տեղափոխվեց եւ այնտեղ էլ հենց Պրոշյան փողոցում ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանին էին շրջափակման մեջ վերցրել եւ նրան ծեցի ենթարկել, ավելի ուշ տեղեկացանք, որ նրա առողջական վիճակը լավ է, կյանքին վտանգ չի սպառնում։ Ազգային ժողովում շարունակվում է ցույցը, կառավարության շենքի բակում եւս ինչպես տեսակ ամենատարբեր հայտարարությունները հնչեցին, այստեղ անգամ քաղաքական կոչեր հնչեցին, հեղափոխություն անելու առաջարկ հնչեց, քաղաքացիները մերժեցին այս օրակարգները, նշելով, որ պետք է տարածքների զիջման մասին միայն խոսք գնա եւ իրենք արտահայտեն իրենց դիրքորոշումը, որ այդ որոշման հետ իրենք համակարծիք չեն եւ որ այստեղ կոչեր էին հնչում, որ Ղարաբաղը պետք է միանա Հայաստանին եւ որ Ղարաբաղը մերն է։ Նշեմ, որ այս պահին մեր ունեցած տեղեկություններով Նիկոլ Փաշինյանը կառավարության շենքում չէ եւ անգամ խոսակցություններ կան, թե Հայաստանում չէ։ Ինքը վարչապետ Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ ուղիղ եթերով տարբեր կոչեր արեց քաղաքացիներին, հորդորելով նրանց այստեղից հեռանալ։ Ինչևէ, այս պահին քաղաքացիները ավել սակավ են, քան նախնական այդ սկզբի հատվածում, այս մասին բավականին սակավաթիվ են, մի մասը հեռացել է ազգային ժողով, մյուս մասն էլ շարունակում է մնալ այստեղ, չնայած կոչերին, որ պետք չէ որևէ բան կոտրել, ջարդել, ավելի խաղաղ բնույթ պետք է կրիակցեն, այնուամենայնիվ պարբերաբար միմյանց միջև լարվածություն է տեղի ունենում։ Թերևս այսքանը դուք հնարավորություն ունեցաք այս ընթացքում հետևելու, թե ինչ էր կատարվում այստեղ եւ ինչ կոչեր ու խոսքեր էին հնչում այս հատվածում։ Այս պահին դադարեցնում ենք ուղիղ հեռարձակումը, կհետևենք իրադարձությունների հետագա զարգացմանը։ Հիմա կհրամանատար ավտոները կանգնեցնեն։